Ձեզ խնդրանքով եմ ասում։ Ես իմ հարգանքով փոխադարձ ասում եմ, չի թույլատրվում։ Խնդիր մի հարուցեք։ Մենք խնդիր չենք ստեղծում, անգամ պատգամավորներն էլ չեն անցել։ Խնդիր մի հարուցեք, դիմեք հիմա, ասեք, հանգիստ, շատ խաղաղ, գնում ենք գյուղացիներին տեսնենք, հետ գանք։ Բագրատ պարզան, չի կարելի, ժամանակավորապես չի կարելի, սխալ որոշում եմ, գյուղացիներին պիտի տես, եթե իրենց համար կարելի, ուրեմն բոլորիս համար էլ կարելի է։ Ժամանակավորապես ճանապարհները փակված են, ինձ թվում է, ես ասացի լրիվ։ Չէ, ես էլ ասացի լրիվ։ Դե չեմ կարող թույլ տան, բագրատ պարզան։ Բաների մի դեպք։ Մենք ոչ մի բաների չենք դրդում։ Ես ուզում եմ, որ բոլորն են գիտակցեն, որ չի կարելի այս պահին մի քանի օրից, երբ որ կավարտի։ Չէ, մի քանի օրից աշխատանքները, հետո գյուղ գնալ, տեսնել, մարդկանց հանդիպել, խոսել, վերադառնալ։ Չեն կարող թույլ տալ։ Չէ կարող թույլ տալ։ Շատ լավ։ Չեն գնալու։ Թող փորձեն։ Հա, մնալու եք եթե։ Հա։ Իրենց ուզած ինչը, ապորինի որոշումը սա, լրիվ ապորինի, բավարար չի, որ հակասահմանադրական հանցագործություն են կատարում, հիմա էլ մեր շարժն են արգելում։ Արդյոք հոգևորականների մուտքը արգելելով փորձում են մզկիթներ կառուցել կառավարությունը։ Դե ամեն ինչ էլ ընդունակ են։ Երեկ այստեղ եւս ճանապարհը փակել, մշակութային գործիչները չկարողացան ներս մտնել, նույն պատճառաբանությամբ, սակայն հաղորդագրությունը տարածվեց ճանապարհը փակելուց 2 ժամ հետո։ Հիմա ասում են, որ ելի հայտարարություն է տարածված, բայց այդ հայտարարությունը սահմանադրագետն է արձագանքել, նշելով, որ որևէ իրավական հիմք չունի։ Անշուշտ որ չունի, ապորինի է, լրիվ։ Վերից վար ապորինի է։ Սկսած այս հակասահմանադրական սահմանազատման Ալիևի դիմաց ծնկած վիճակից մինչև այս պահը այս տղաներն էլ դարձել են իրենց ձեռքի խաղալիք, գործիք։